Շնորհակալություն, եւ քանի որ պարոն Բագրատյանը առաջարկեց տարանջատում չանել հարցերի հերթագրման մեջ, վերջին հարցը չհնչեցնելը անարդար կլինի իշխանության նկատմամբ։ Խնդրեմ, պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, խնդրեմ։ Շնորհակալություն, ես իհարկե շատ դրույթներ մասնավորապես ավելի հստակ եսպան ես կփորձեմ ներկայացնեմ, որովհետև այնուհանդերձ մենք խոսում ենք, երբ որ մարքեթ մեյքերի ծառայությունների մասն ենք խոսում ենք կենտրոնական բանկից կողմից հստակ կանոնակարգվող ծառայությունների մասին, եւ ես մանրամասն իմ ավարտական ելույթում կխոսեմ, բայց պարոն Պողոսյան, թեզեր եք հնչեցնում, ասում եք թեզեր, հա, եւ ասում եք, օրինակ, մենք ճիշտ եք ասում խնդիրը, որ բարձրաձայնում եք, եւ մենք ապագայում պետական պարտատոմսերը կհարկենք, որպիսի այս արդարությունը վերականգնենք։ Այդ նման այն բանին, որ հիվանդը գնում է, ասում է, այս աչքը չի տենում, բժիշկ ասում է, սանես կանեմ, այս մյուս աչքը չի տենա, որ արդարությունը վերականգնում։ Այսինքն, այս թեզերով, եթե մենք այս թեզերն ենք ուզում բերենք որպես հիմնավորումներ, մի փոքր տարակուսելա, եւ նորից դուք նշում եք, ասում եք, միջազգային օրենքները, ես ամենայն պատասխանատվությամբ հակառակ բանն եմ առաջարկում, եկեք առաջինից երկրորդ ընթերցում դրական ենք, ես այդ նույն օրենքները ցույց տամ, որ սկզբունքորեն հենց բոլոր երկրները, մասնապես Ռուսաստան եւ այլ երկրները, հստակ ազատված է բրոքերային գործունեությունը ավելացված արժեքի արկից։ Եթե ես դա ձեզ չափացեմ եւ հանրությանը, ես ինքս դեմ կքվեարկեմ։ Պարոն Մանուկյան, հազարովի նիստ ընդամենը օրեր առաջ է եղել, եւ ես ընթերցեցի ձեզ Ռուսաստանի դաշնության հարկային օրենսգրքի հատված։ Նախաբանում գրված էր, որ արտոնությունը միայն բանկերի համար է, ինչու՞ չեք դա ասում։ Եթե միայն բանկերի համար եք առաջ, մեկ վարկյան խնդրում եմ, ես էլ եմ օրենքը կարդացել, հիմա կարող ենք ժամանակ խնդրել, թե նախագահությունը թույլ տա բարձրաձայն ընթերցել նախաբանը, որտեղ գրված է, որ այդ արտոնությունը միայն բանկերի համար է, իսկ դուք առաջարկում եք առհասարակ։ Եթե առաջարկում եք միայն բանկերի համար, հիմա պաշտոնապես հայտարարում ենք, որ կառավարությունը համաձայն կլինի միայն բանկերի համար այդ արտոնությանը։ Պարոն Մանուկյան, եկեք առարկայական լինենք, ես խնդրում եմ ձեզ, որովհետև մեզ հետ բավարարված է, պարոն։ Բավարարված եք։ Շարունակեք, դուք դա ժամանակ ունեք, եթե ուզում եք ավելացնել։ Ես ընդամենը կոչ եմ անում, մենք մնանք մասնագիտական հարթության վրա, որովհետև խիստ մասնագիտական նախագիծ ենք քննարկում, եւ որ ճիշտ ազդակներ տանք մեզ հետևողներին։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։